2024 թվականին մի հատ ավտոտնակ առե, պարզում է էդի քիչ ա, մի հատ էլ առե, էդի եթե մեկը 1 200 000 էր, էս մեկը 3 600 000, հետո պարզում է մարդ ասում է, մեր տունը 3 տղա ունեմ, երեքն էլ ավտո կունենան, երրորդն ա պե, 2024 թվին երրորդ ավտոտնակն առե, էլի 3 600 000-ով, մի հատ էլ բնակարան Երևանում 2024 թվականին 42 միլիոն 980 հազար դրամով, մի հատ էլ 2023 թվին առել է Honda ավտոմեքենա։ Մի հատ էլ ասա տենամ, էս մարդը, որ տարեկան եկամուտները ամիսների վրա բաժանում է, ստացվում է 3 միլիոն դրամ։ Ո՞նց պիտի աշխատի։ Ո՞նց պիտի աշխատի։ Նվիրված պետական պարգևների արժանի հաջողություններով։ Շնորհավորում եմ, Պողոսյան ջան, բարով վայելես, տունն էլ վայելես, ավտոն էլ, գարաժներն էլ, այն VTB բանկից ստացած ավանդի դիմաց գումարը 4 միլիոն 90 հազար դրամն էլ ավելի բարով վայելես։